Ադրբեջանը հայկական կողմին է փոխանցել երկու հայ զինծառայողի մասունքներ. Ազգային անվտանգության ծառայություն։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Պաղեստինի պետությունը։ Արտգործնախարարություն։ Պաղեստինի պետությունը խորին երախտագիտություն է հայտնել Հայաստանին ճանաչման համար։ Թուրքիայի արտգործնախարարությունը ողջունել է Պաղեստինի պետությունը ճանաչելու Հայաստանի որոշումը։ Ադրբեջանի ինքոչ ենք անում ապահովել Ղարաբաղի հայերի վերադարձի իրավունքը։ Բորել։ Ադրբեջանի արտգործնախարարությունը Լեռնային Ղարաբաղի ձերբակալվածների վերաբերյալ Բորելի հայտարարությունը կեղծ և սադրիչ է որակել։ Բլինքեն Ալիևին կոչ է արել առանց հապաղման Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքել։ Վաշինգտոնը Բաքվին կոչ է անում ազատել Ապորինի ձերբակալվածներին։ ՀԱՊ արտգործնախարարների նիստում Հայաստանի դուրս գալու ընթացակարգ չի քննարկվել։ Լավրով։ Հայաստանը շարունակում է լինել ՀԱՊ կանթամ բոլոր պարտավորություններով, տասմագամբետով։ Թուրքիայում անտառային հրդեհի հետևանքով 5 մարդ է զոհվել։